Վերջերս Կանադա ժամանեց Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարուհի Տիկին Հրանուշ Հակոբյանը ներկա գտնվելու ապրիլ 24-ի պաշտոնական հանդիսությամբ։ Բարի եկած եք Տիկին Հակոբյան։ Շնորհակալ եմ, ուրախ եմ լինել համայնքում։ Ինչպես են ձեր դրամատուրգները Կանադայից այցելության արդյունքում։ Կանադան նախորդեց կարծում եմ Հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցի խոշոր ձեռնարկներին, որոնք տեղ ունեցան ապրիլ ամսվա ընթացքում։ Մեր ցավը, մեր դատը, մեր պահանջատիրությունը նաև վերածվեց մեծ համախմբման եւ ազգը համախմբվեց հայրենիքի շուրջ, հայոց պետականության շուրջ եւ շատ մեծ ուժ եւ ոգևորություն է տալիս ինձ եւ այսօր էլ գտնելով Կանադայում նույն ոգևորությունն ու կազմակերպվածությունն եմ տեսնում մեր համայնքում հանդիպեցի Մոնտրեալի քաղաքապետի հետ եւ եւս մեկ անգամ հիացա, ուրախացա այն վերաբերմունքով, որ իշխանությունները ունեն հայկական համայնքի նկատմամբ եւ նաեւ շատ ուրախ եմ, որ Մոնտրեալում գործում են այսքան շատ կառույցներ, կազմակերպություններ, որոնց իհարկե կենտրոնում մեր եկեղեցին է, առաքելական եկեղեցին իր երկու թեմերով եւ կարեւորում եմ այն խոշոր ձեռնարկները, որ այսօր մեր համայնքը կազմակերպել է տարբեր ձևերով նշելու, ոգի կոչելու 1.5 միլիոն անմեղ զոհերի հիշատակը, արդեն սրբացված, արդեն սրբադասված մեր հայրենակիցների համար է, որ այս բոլոր պայքարը մենք մղում ենք մեր իրավունքների վերականգնման համար, մեր անհատական, համայնքային եւ համազգային իրավունքների այս օրերին ամբողջ աշխարհի ուշադրության կենտրոնում է Մեծ Իտալիայի կաթոլիկոս դատական process-ը, գործընթաց, որ հարուցել է Սիսի կաթոլիկոսության համար, կարծում եմ, որ աշխարհի տարբեր երկրներում բոլոր երկրներն ուղղված են հանցան զորացմանը եւ հանցան իրավունքների պահանջմանը։ Շատ լավ, դուք ուրեմն Փլաս Դեզարի մեջ վիդեոյնանք ձեր բացկաման, եթե գրնաք մեր հեռուստատիտողներուն հետ բաժնել, թե ինչ է Սփյուռքի նկատմամբ ձեր բացկաման Հայաստանի Հանրապետության կողմից եկած։ Կարծում եմ առաջին եւ գլխավոր պատկամը իրոք մեր համախմբումն է։ Երկրորդ, որ մենք անընդհատ մեր մեջ կա այսպիսի մտածողություն, որ մենք փոքր ազգ ենք, ոչ, մենք ապրում ենք փոքր տարածքում, բայց մենք շատ մեծ ազգ ենք, շատ զոր ազգ ենք, շատ կարող ազգ ենք։ Երրորդ, որ մենք շարունակելու ենք մեր պահանջը, մենք չենք դադարելու, մինչև Թուրքիան չճանաչի եւ չդատապարտի հայոց ցեղասպանությունը, եւ չորրորդ, մենք մեր երախտագիտությունը եւ շնորհակալություն ենք հայտնում բոլոր այդ երկրներին, մարդկանց, պետություններին, որոնք ընդունեցին մեր հայրենակիցներին պայմաններ ստեղծեցին եւ նրանք դարձան այնպիսիներ, ինչպիսին որ այսօր կա եւ նաեւ այն երկրներին եւ պետություններին, որոնք ճանաչեցին եւ այսօր մեզ հետ այս շարժման մեջ են, այս պայքարի մեջ են քայլերթ որոշումներ, բանաձևեր, հայտարարություններ, որոնք ընդունում են աշխարհի տարբեր կողմերում եւ վերջապես պատգամ աշխարհին, բոլորին, որ մենք վերածնվեցինք, որ թուրք ուզեց մեզ թողնել մեկ հայ եւ այն էլ թանգարանում, նրա երազանքների իրականություն չդարձավ, հակառակը նա հիմա շատ տխուր է, եթե նա իմանար, որ հայերը այսպես սփռելով աշխարհում կարող են ծաղկել, հզորանալ, մեծանալ եւ դառնալ այնպիսին ինչպիսին են, հաստատ ցեղասպանությունը չէր գործի, բայց բոլոր դեպքերում մենք մեր երիտասարդությանը պատգամում ենք, որ շարունակելու ենք պայքարը, պայքարելու ենք մրցունակ եւ կարող ազգ լինելու համար, պայքարելու ենք մեր ցանկացած վայրում, որտեղ որ գտնվելու ենք օրինակելին եւ առաջադեմը լինելու համար եւ պայքարելու ենք մեր դատի, մեր իրավունքների եւ վերջնական խնդիրների կարգավորման համար։ Հիշում եմ եւ պահանջում այս կարգախոսը պետք է շարունակի լինել ցանկացած հայ սերնդի գլխավոր կարգախոս։ Շատ լավ, շատ շնորհակալ եմ Տիկին Հակոբյան, շատ ուրախ ենք, որ ձեր ժամանակը դվիք եւ մեզի այցելությունների Կանադա, ցեզի հաջողություն կմաղթենք ձեր բոլոր ծրագրերին։ Ես եմ ուզում եմ շնորհակալ լինել մեր հորիզոն հեռուստաընկերությանը, թերթին, այն մեծ գործունեության համար, որ իրականացնում է եւ ասել
համայնքով հպարտանում եմ, համայնքին սիրում եմ, համայնքի ակտիվությունը ինձ մեծ ուժ եւ ոգևորություն է տալիս ավելի աշխատելու եւ դիմելով ձեզ սիրելի հայրենակիցներ, սիրելի քույրեր, եղբայրներ, ձեզ հրավիրում եմ Հայաստան։ Եկեք, վայելեք, տեսեք, ուրախացեք, հպարտացեք ձեռքբերումներով եւ շարունակեք մնալ հայ եւ ապրել հայերեն։ Շնորհակալություն Վարդգերիտ կա։ Հարգելի բարեկամներ, այս տարվա Հերմեսը տեղը պիտի ունենա 9/27-ին Կավալիա տեղանքում կազմակերպությամբ Սուրբ Գևորգ եկեղեցու հոգաբարձության կողմից իմ տրամադրությունը բարձր է, եկեք բոլորս միասին մի համով գեղեցիկ հայկական օր անցկացնենք։ Կարոտել եմ ձեզ, կարծում եմ, որ մի լավ երեկո պիտի անցկացնենք, ուրեմն հունիսի 27-ին շաբաթ երեկոյան ժամը 8-ից սկսյալ Կավալիա տեղանքում սպասում եմ ձեզ մեծ սիրով եւ ուրախությամբ։ Շնորհակալ եմ։ Համազգային հայրենական եւ մշակութային միության սանահին մասնաճյուղը կներկայացնի Նարեկ Դուրյանի երգիծական մենախոսությունները։ Սելավի շաբաթ 16 մայիսի երեկոյան ժամը 8-ին եւ Կոմա Նոստրա գիրագի 17 մայիս երեկոյան ժամը 7-ին Սուրբ Հակոբ Վարժարանի Պաստերմաջյան սրահեն ներս։ Դոմսերու համար երացայնել Նորա Գրունյան 514 856 0868 կամ Անի Քարակաշյան 514 297 1534։ Մուտքի նվերն է $30։ Արարատ բնակարաններ։ Բնակարան հատուկ սպասարկություններով ոսկյա դարեկի համար, ինչպես էլեկտրագնություն, չերուցում եւ դակչուր, հերացան եւ հերադեսիլիգայան, փաղնիկ հատուկ սարքավորված, բադշկամ հատուկ բահարան հավելյալ ապրանքներու, ձուխի աստանշան, շաբաթական 7 ջաշ, հսկողություն 24 ժամ, մուտքը հսկված, ընկերային սրահ, համանքային եւ ընկերային ցերնարկներ։ Մանրամասնության համար 450 687 62 Հասցե 5025 Chemin du Souvenir Laval. Դեղերը սահմանափակ են։ This is a book about the Operation Nemesis, which was a squad of assassins who went into Europe in 1921 and 1922 and avenged the Armenian genocide by assassinating a number of major Turkish leaders who had been part of the leadership that organized and ran the Armenian genocide. In her sunny kitchen, my grandma Lucy would fashion honey-drenched Armenian pastries, while out in the backyard, Grandpa Migadich roasted lamb shish kebab under the apple trees. After dessert, Grandpa might knock back a tiny glass of arak and tell me stories. I was held rapt by the horrific narratives he dredged up from his faraway past. In his sweetly accented English, Migadich would describe burning churches and sadistic horsemen. The stories would always end the same way. My grandfather would instruct me, if you ever meet a Turk, kill him. I was no more than 4 years old when I first heard those words. Well, thank you. You're not Armenian. Right. You know, I think of this book like a Trojan horse. Like, maybe people who aren't Armenian will be interested in the Հայ հորիզոնտ էզի հետ է այսօր chapters indigo կրատարանեն ներս եկած ենք ուրեմն մդիգնելու Operation Nemesis քիրքի ներկայացումը որ Էրիկ Պողոսյանի հետ Էրիկ Պողոսյանը Նյու Յորքեն է քրող է եւ տերասան անգլերենով պիտի լա մեր հարցազրույցը Eric Bogosian is an actor, playwright and novelist of Armenian descent. He was a Pulitzer Prize finalist for his play Talk Radio and is the recipient of Berlin Festival Silver Bear Award. Hello, Eric. Welcome to Montreal. Hello. Great to be here. Eric, today it was your book presentation at Chapters, and I have to say that it was a great turnout. I just wanted to know what was your thoughts about the events today. It was great. I mean, I've been very impressed with this tour when I come in front of an audience that
people are listening very carefully to what I'm talking about. They seem very interested, whether they're Armenian or not. One of the more important things about writing this book and getting it out there is that there were people who are politically affiliated with the organizations that were affiliated with Operation Nemesis, which is to say the ARF or the Tashnags, and they have been very supportive of the book. And it could have been otherwise, but they feel the book is accurate, and they seem to be happy that it came out. We know that you played in the movie Ararat. Was that your first link to the Armenian history, or as you were growing up as a child, you knew about the Armenian history? My grandfather used to tell me stories, and then when I went to Sunday school at Armenian church in Watertown, Mass, I learned the basic history that Armenians know. But my history was very simple. Simple. And then after we did Ararat, I learned. Because Ararat has a book in it, Dr. Usher's story. And so then I was learning sort of a new level, and I learned a lot more then. And then I kept studying and then really accelerated when I was working on the book. And how did you come up with the decision of writing a book about the Operation Nemesis? I was going to write about Soghomon Tetlerian because it was an amazing story. I thought I would write a movie based on that. But then I learned the story of Operation Nemesis, which is a much larger story. It went well beyond the assassination of Talat Pasha and included the assassination of a number of Turkish leaders. And I just felt, I never heard of this before, and I thought that people should learn this story. So I dedicated myself to learning as much as I could, translating material and trying to put together a book that was accurate, but also easy to read. There was one book that had come out before, but it's not very well known and it's not easy for most people to read. And I recommend them reading it if they find the topic interesting. And how did you do your research? Which resources did you use? The research involved retranslating a number of source texts, interviewing experts all around the world, including Raymond Kevorkian in Paris and others. I read hundreds of books on the Armenian genocide and on Turkey history and Armenian history and World War I history and so forth. I did some primary research in the British archives and other archives where we found primary material about some aspects that haven't been talked about before. I'm trying to think what else I did. It was a lot of reading, a lot of talking with experts so that I could check what I was saying of whether they thought it rang true or not. You were saying in your presentation that in the beginning, before writing the book, you were hesitating of using the word genocide. But then as you were doing your research, you sort of changed your mind? Well, when I started working on this book, all I had ever heard were the stories of genocide that are told within the community. And those stories did not prove genocide. They were horror stories that my grandfather told me or the Derhai told in church, or I had heard in other family members, usually about people getting killed. I didn't know about the labor battalions. I actually didn't know the specifics on the roundup of the Armenian intellectuals and other professionals in Constantinople on April 24th, 1915. So I didn't know those things. I, like many people, was misguided and basically knew about a lot of massacres, and I didn't know that that meant genocide. Not only did I study what was done and concluded that it was genocide, but I also studied genocide and the topic of Raphael Lemkin, who coined the term, so I could be sure that I was using it correctly. And then once I really knew what the term meant, and then I really knew what the CUP or the Young Turks had done to the Armenians in a systematic fashion, then there was no problem at all using that term. You also mentioned that your grandparents, great-grandparents were from Diyarbakir. Well, one was from Diyarbakir, or Dikranagert, two were from Harpert,
and one was from Constantinople. So they came from different places, but sort of the same area, because the Constantinople, the Bolus Armenian, she was from Agin originally, so that's still that same region. Perfect. Thank you very much for this occasion, Eric. We wish you all the success in your future plans. So on behalf of the Centennial Committee, գուզեմ հիշեցնել, որ Էրիկ Բողոսյանը Մոնտրեալ գտնվեր հայկական ցեղասպանության 100-ամյակի հանձնախումբի հրավերով եւ մաս կգազմեր ապրիլյան ցերնարկներու շարքին։ Ուրեմն անգամ եւս շնորհակալություն. Thank you very much for being here. Thank you. Հայ հորիզոն ծեծի այսօր համասկայնի սանահին գալերիեն ներս, ուր հավաքված ենք ուրեմն ցուցահանդեսին ներկա գտնվելու եւ մեզի հետ է այժմ արվեստագետը ինք Պետրոս Ասլանյանը, բարև Պետրոս։ Բարև ձեզ, ինչպես եք։ Լավ, մերսի, դուք լավ եք։ Այո, եւ այլավ ագլամ գոր։ Ուրեմն Պետրոս կրնակ մեզի Կաղապարմը դալ, որ այս անգամվա այս տարվա ցուցահանդեսին թեման ընդհանրապես ինչ է։ Այս անգամվան ցուցահանդեսը Հայաստանը գա, Հունաստանը գա եւ Քեբեկը գա եւ խնդիրը հոն է որ ես այսօր վգա մնեմ աս շրջանին աս տաբլոներուն վգան եմ այսքան իմ ադենից վգան եմ տեսակետով ինչ որ կգծեմ գորնե անսել է Դուք ասենք Հունաստանի շատ ծանոթ եք ամեն անգամ որ Հունաստան ճամփորդեք եւ նոր գործեր ընեք դարբեր աչքով գտիդեք Հունաստանը Խնդիրանը კი ես կփոխվիմ գոր անանգ լալու դարբեր աչքով չեք կնարնայել բայց որովհետեւ գմեցնանք գոր Հունաստանը չփոխվիր բայց մենք կփոխվինք գոր մենք կփոխվենք եւ ամենենք ուրիշ կարևոր հարց մը գա այստեղ որ իրականության մեջ ես դեսարան չեմ կծեր դեսարանով ես ինչ կնեմ եթե անիգա սկացումը թիմացինիս հասկնա հրաշալի է Շատ լավ, իսկ ընդհանրապես ինչ կսիրեք գծել։ Այ ձովին վրան եմ։ Ձով, բնություն, քույներ։ Ձով որտեվ ձովին վրան եմ ասելով։ Ընդոր վրաստեղ ընդորսեմ Քեբեկի մեջ ջերմագով շրջապատված եմ։ Հունաստանը գաբույտով շրջապատված եմ։ Պետք է ասել, որ մենք Քեբեկը չէինք գիտեր ասկան գեղեցիկ տեսարաններ ունի։ Կգացկացնենք կոր։ Իսկ Հայաստան որ կացիկ ինչպես գդարբերի Հայաստանը մյուս երկիրներեն։ Հայաստանը երեկանչա մեջ ես հերոս մնեմ, որ կացի անդեղաբրեցա, 3 ամիս կեցա, և դարձա, սկիզբը դարձա մայմա, բայց անդեսակ թարնալը չի պավեր, պետք է մինագը լամ, գրուպով կացի սկիզբը, ետ մինագը սեին է, իրագանը սկսա համդեսել։ Իսկ Պետրոս ինչ են կու աբակա ծրակիրներըտ։ Աբակա ծրակիրս իրականության մեջ չեմ ներպամ սել հիմա գույմա, բարզապես ներգայենք և նորեն բիաշխադինք, հիմա ինչն եմ բիդի ասված գիդե։ Շատ լավ, շատ շնորհակալ ենք, վարձ կտկադար։ Մերսի Տամար, մերսի։